այրվում է Թել Ավիվի մերձակայքում գտնվող իսրայելական հետախուզական ռազմաբազան։ Հզբոլահը ՖԱԴ-ի 4 տիպի հրթիռներ է արձակել Գլիլոտի ռազմաբազայի վրա։ Այդ տարածքում է գտնվում նաև Մոսադի շտաբը։ Իսրայելական լրատվամիջոցները հայտնում են երկու վիրավորի մասին։ Հրթիռակոծվել են նաև հրեական Սաֆեթ քաղաքը, Գեշեր Հազիվ, Սաար, Քաբրի և Կիբունց բնակավայրերը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ուղերձով դիմել է ժողովրդին։ Իսրայելի քաղաքացիներ, մենք պայքարի մեջ ենք Իրանի ստեղծած չարի առանցքի դեմ։ Սա մարտահրավեր է մեզ համար։ Մեծ ձեռքբերումներ ունենք, որովհետև տապալեցինք Նասրալլայի և Հզբոլահի գլխավոր հրամանատարության ծրագրերը։ Իրավիճակը անվերահսկելի դարձավ 3 գիշերվանից հետո, երբ ցախալը Լիբանանի հարավում ցամաքային գործողություններ սկսեց։ Տեղայնացված ցամաքային գործողությունների ժամանակ մենք կթիրախավորենք Հզբոլահի հենակետերը, որոնք սպառնում են իսրայելական քաղաքներին, կիբուցին և մեր սահմանային համայնքներին։ Տեսանյութում հրեա զինվորներ են, Լիբանան ներխուժումից ժամեր առաջ են արվել կադրերը։ Քննարկում են, թե ինչպես սկսել ցամաքային գործողությունները, իսկ այս կադրերում իսրայելցի զինվորները տանկերով մտնում են Լիբանան։ Թել Ավիվը ավելի քան 1 շաբաթ է սպառնում է, որ պետք է ներխուժի Լիբանանի հարավ։ Իսրայելական բանակը Լիբանանի հետ սահմանի մի մասը հայտարարել է փակ ռազմական գոտի։ Հրեաները պլանավորում են 20 կիլոմետր խորությամբ բուֆերային գոտի ստեղծել հարավային Լիբանանում։ Լիբանանյան բանակը մի քանի կիլոմետր նահանջել է, առաջնագծում դիրքավորվել են Հզբոլահի զինյալները։ Եթե Լիբանանը և աշխարը չկարողանան Հզբոլահին հեռացնել մեր սահմաններից, մենք դա կանենք ինքներս։ Հստակեցնում եմ, մեր պատերազմը Հզբոլահի դեմ է, ոչ թե Լիբանանի ժողովրդի։ Մենք չենք ցանկանում վնասել խաղաղ լիբանանցիներին։ Իսրայելի ներխուժման հետևանքով շատ զոհեր ու վիրավորներ կան Լիբանանի խաղաղ բնակիչների շրջանում։ Գաղթ է սկսվել սահմանամերձ շրջաններից։ Լիբանանում ավելի քան 1 միլիոն մարդ ստիպված է եղել լքել տները։ Մարդիկ ավտոմեքենաներով փորձում են դուրս գալ երկրից։ Գերմանիան Լիբանանից սկսել է տարհանել իր քաղաքացիներին։ Այդ երկրի արտգործնախարարությունը հիշեցրել է, որ գերմանացիներին դեռևս 2023 թվականի հոկտեմբերին էր հորդորել լքել Լիբանանը։ 3 զոհու վիրավորներ էլ Սիրիայում կան, հրեաները նաև Դամասկոսին են հարվածել, սիրական հեռուստատեսության լրագրող Սաֆա Ահմադը վիրավորվել է։ Իսրայելի ագրեսիան դատապարտող կոչերով հազարավոր իրանցիներ դուրս են եկել փողոց, Թեհրանում մարդիկ վանկարկում են հակաիսրայելական և հակաամերիկյան կարգախոսներ, ծածանում Հզբոլահի և Պաղեստինի դրոշները։ Դա աստված, որ Լիբանանի ճնշված ժողովրդի թափած արյան համար պատասխան տան հրեաները։ Մենք ակնկալում ենք, որ Իրանի պաշտոնյաների առաջնահերթությունը կլինի Իսրայելից վրեժ խնդիր լինելը։ Փոց դուրս եկած իրանցիները հույս ունեն, որ իրենց ղեկավարությունը հրեաներին չի ների նաև Հզբոլահի առաջնորդ Հասան Նասրալայի սպանությունը։ Հասմիկ Սերոփյան, Նորայր Հակոբյան, Հայլուր։